Գագիկ Ստեփանյանը, կամ ինչպես իր ընկերներն են ասում, հեթանոս Գագոն, խորթային բանակում ծառայությունն ավարտելուց հետո վերադառնում է Հայաստան եւ անմիջապես միանում է եղբայրներին՝ Արայիկին եւ Բագրատին, որոնք մասնակցում էին Արցախյան շարժմանը։ 1994 թվականի մարտի 16-ին Օմարի Լեռնանցքի դիրքերի պաշտպանության ժամանակ Գագիկը հերոսաբար զոհվում է, փրկելով իր մարտական ընկերների կյանքը։ Գագիկի եղբոր խոսքով նա կատարյալ հայրենապաշտ էր, որը ապրում էր իր հայրենիքի բարօրության համար։ Ինչպես ասում է Գարեգին Նժդե, մեկ րոպե, մեկ օր, մեկ վայրկյան առաջ դες շուրտերից հանեք այդ հայրենասեր բառը, որովհետև մեզ հայրենապաշտ են պետք։ Այ իրո Գագիկը հայրենապաշտ տղա էր, սիրում էր իր հայրենիքի, իր ժողովրդին եւ պատրաստ էր հանուն իր հայրենիքի իր կյանքը զոհել։ 1999 թվականին Երևանի թիվ 135 դպրոցը, որտեղ սովորել է Արցախյան ազատամարտի հերոսը, անվանակոչվում է Գագիկ Ստեփանյանի անունով։ Հոկտեմբերի 24-ին Երևանի Նոր Նորք վարչական շրջանում Գագիկ Ստեփանյանի արձանի կողքին տեղադրվեցին իր եւ Գարեգին Նժդեհի անվանական հուշատախտակները։ Բոլորն էլ սխրանք են արել։ Բայց Գագոյի սխրանքն այլ ворակ ուներ, ինչ իմաստով։ Որ նա հրամայել է բոլորին մոջի բոլորտան հետ գնան, որպեսզի բոլորը չզոհվեն այդտեղ։ Ինքը մենակ մնացել է, տպավորություն թողել, որ շատ են, շատ են, եւ այդպես հերոսաբար զոհվել է։ Գագիկ Ստեփանյանի մարտական ընկերն առանձնացնում է նրա ընկերասեր լինելը։ Մարտը մոտիկից էր ընթանում, մոտիկ կռիվներ էր, մինչև վերջ համարյա կռվեցինք, Գագոն վիրավորվավ, հերոսաբար ընկավ, փակելով մեր ճանապարհը։ Հրաման տվեց, որ դուրս գանք, դուրս եկանք, ինքը չկարացավ դուրս գար, հերոսաբար զոհվավ։ Շատ ընկերասեր էր, հայրենասեր չափից ավելի, միշտ հպարտանում էր, որ հայ է, ու հպարտանում էր, որ հայի համար արյուն է թափում։ Ինչպես ինքը հեթանոս Գագոն էր ասում, քանի դեռ չեք լսել զոհվել եմ հերոսաբար, իմացեք, կենթանի եմ։ Նաիրա Արտեմյան, Նոն Աղազարյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն այսօրի համար։